իրականացվում։ Իսկ ինքներդ այդ 50 հոգում ինչպես եք ընտրել, ինչով եք առաջնորդվել։ Առաջնորդվել եմ հետևյալով, նայել եմ իմ գործընկերներից ովքեր են, որ կարող են լավագույնս ծառայել Հայաստանին եւ Հայաստանի հանրությանը եւ Հայաստանի Հանրապետությանը։ Այնպես չի, որ նրանց ում որ չեմ ընտրել, նրանք չէին կարող ծառայել, բայց նայել եմ ըստ լավագույնի իմ կարծիքով եւ իմ գիտելիքով եւ իմ ճանաչածով եւ իրենց անցած ճանապարհով ըստ դրա ընտրել եմ։ Հեշտ չի եղել, տենց երկար է տևում պրոցեսը, մի 3 փուլով անցել եմ ցուցակի վրայով ընտրելու համար։ Նախապես ցավոք ժամանակ չէի ունեցել անցնել այդ, իհարկե լավ բան եք ասում, ես էլ ընթացքում մտածեցի, որ ավելի լավ էր, ինձ թվում էր հեշտ կլինի, հետո մտածեցի, որ ավելի լավ էր նախօրոք մի հատ մի երկու անգամ անցնեի ցուցակի վրա, որ այսքան ժամանակ չտանջվեի, բայց ամեն դեպքում մեր ընտրական պրոցեսը թույլ է տալիս լավագույնս գնահատել եւ կարծիքը արտահայտել։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։